Ծնվել եմ 1933 թվականի դեկտեմբերի 13-ին Թալինի շրջանի Կատնախպուր գյուղում։ 1957-ին ավարտել եմ Երևանի գյուղատնտեսական ինստիտուտի այգեգործական ֆակուլտետը և մինչև 1960 թվականը աշխատել եմ մասնագիտությամբ։ 1960-ից 1964 թվականներին աշխատել եմ Թալինի շրջանային, ապա Աշտարակի և Հոկտեմբերյանի միջ շրջանային թերթերում։ Ապա աշխատելու եմ հրավիրվել ավանգարդում։ Սովորել եմ Մոսկվայի Գորկո անվան գրականության ինստիտուտի բարձրագույն կուրսերում։ Աշխատել եմ Գարուն ամսագրում 1975-ից մինչև 1977 թվականները։ Ղեկավարել եմ Հայաստան այժմ Սովետական գրող հրատարակության գեղարվեստական բաժինը։ Իմ սերնդակիցների համեմատությամբ ուշ եմ սկսել գրականությամբ զբաղվել։ Առաջին ծավալուն գործս Ձորի Միրոն տպագրվել է Գարունում 1963 թվականին։ Հայերեն լույս եմ ընծայել 3 գիրք՝ Կրունկ 1969, Ծաղկած քարեր 1973, Բովտուն 1974 թվականին։ Հիշում եմ առավոտյան, երբ որ վեր էր կենում, ասում էր, որ իմ փոքրիկ աղջիկին պետք է սուրճ ճեպի։ Ես շատ փոքր, կանգնում էի սուրճ այդ գազաոճախի մոտ և անհամբերությամբ սպասում էի, երբ պետք է սուրճը ես տանեմ ու մատուցեմ հորս, որովհետև նա դրանից հետո ինձ շատ լուրջ գովաբանության էր արժանացնում։ Ամենահամեղ սուրճը այս աշխարհում եփում այմ աղջիկան։ Էդ իմ համար ամեն ինչ, ես ամենաառավոտ կարողանամ զարթնեմ ու նման ձևով մատուցեմ, ասենք սուրճ։ Քո սարերը Հայաստան կանգնած էին Ինքնաթիռի երկնային ճանապարհին։ Սարերը բրկված բռունցքների պես ցցված դեպի երկինք։ Սարերը գանգորների մեջ արևի շողեր քամող։ Սարերը աշխարհի արևածագը առաջինը տեսնող։ Քո սարերը ժայթքել են հոգու հարստությունից, բացել էին կուրծքը աշխարհի առաջ ոսկեփայլ, պողպատափայլ։ Կապույտ քո հայելուց բարձրացող գոլորշին մշուշ է կապում իմ աչքերի առջև։ Քո թասից պակասող ամեն մի կաթիլը ազդում է իմ տեսողության վրա։ Բայց քեզ, Հայաստան, վերևից չպետք է նայել։ Կկոցում էի աչքերս, և դու երևում էիր ծայրից ծայր։ Պետք է կանգնել քո ձորիապին և գլխապտույտ ունենալ։ Պետք է կանգնել քո սարի փեշին ու չտեսնել գագաթը։ Պետք է կանգնել քո ծովի եզրին ու չտեսնել ծայրը։ Քո ծաղկած ծիրանենու բունը մոտիկից պետք է տեսնել։ Երբ քարով շաղված քո հողի վրա եմ, հորիզոնները այնքան շատ են։ Ինքնաթիռում ես ավելի լավ հասկացա դու փոքր ու մեծ իմ Հայաստան բարերի իմաստը։ Հասկացա, որ դու սրտի չափ փոքր ես և աշխարհի չափ մեծ։ Զարմանալի է, 47 տարեկան ոչինչ է մարդու կյանքում, այսինքն այս տարիքում մարդ հասունանա և հասնի այն աշճանի, որ ընկալի, որ ամեն ինչը մարդու շուրջ է պտտվում և այն ամենը, ինչ կոչվում է կորուստ, դա միայն կարելի է համարել մարկային կորուստը։ Մենք պետք է կարողանանք մեր հայրենիքի մեջ ապահովենք մեր գոյությունը և իզուրչի Բովտուն վեպը կոչվում Բովտուն, որովհետև դա բոված, խարկված տուն, որը կոչվում է Հայաստան աշխարհ, որտեղ մարդիկ թրծվում են։ Դրանք գրված են միայն ոգեղեն մարդու հոգեկանը ապահովելու համար։ 1976 թվականի մարտի 28-ին երկրագնդի բնակչությունը դարձավ 4 միլիարդ։ Եթե 4 միլիարդ մարդու ծանրությունն ու հոգսը երկիրն է առել ռուսերին, ուրեմն նրանք պետք է դողան իրենց երկրի համար։ Ուրեմն երկիրը 4 միլիարդ տեր ունի։ Բայց նա 4 միլիարդ ծառա պետք է ունենա։ Լարումով, տառապանքով,
Հողը փոշի կուրտալով նոր հողեր ենք ստեղծում, որովհետև դրա կարիքն ունենք։ Եվ մեր պապերի, մեր հայրերի արյուն քրտինքով պահած եւ մեզ ժառանգած պտխաբեր հողը կորցնում ենք, որովհետև հողի կարիք ունենք։ Եվ պարզվում է, որ վերջին 2 տասնամյակում ավելի շատ կորցրել ենք, քան ստեղծել։ Հիշենք թվերը, դրանք ամփոփված են, կան եւ տարի տարվա վրա աճում են։ Այսքան տոկոս, այսքան հեկտար հող պակասել է, չկա, չքացել է, ասել է, թե երկիր մոլորակը այդքանով փոքրացել է։ Իսկ եթե մարդ անպաշտպան է թողնում հողին, հողը չի վիրավորվում, չի խռովվում։ Եթե մարդը լքում է եւ երես է թեքում, հողը վիրավորանքից չի մեռնում եւ մեռնում է, որովհետեւ մարդուց ուրիշ ձեւի վրեժ լուծել չի կարող։ Հողը մեր ոտքի տակ է ոչ թե տրորելու համար, այլ որպես հենարան, որ պինդ կանգնենք եւ մեր հենարանը զգանք մեր գլխից բարձր։ Տրված է ոչ թե տրակվելու չափ կշտանալու եւ փառք վաստակելու համար, այլ ի պահ չծնվածների։ Հողի այսօրվա տված հացը մերն է, իսկ հողը չծնվածներին է։ Սխալների համար, եղածի համար մենք կարող ենք միմյանցից հաշիվ պահանջել։ Նայել միմյանց աչքերի մեջ, որպես թե իրար հասկացանք եւ լռել։ Իսկ գալիք սերունդների հարցադրումից խուսափել չենք կարող։ Սերունդները միշտ էլ իրավունքով հաշիվ են պահանջում։ Ահա մեր ոտքի տակ մի թիզ գետինը եւ մեր գլխավերևի մի գիրք երկինքը։ Ահա պատմությունը, եւ ես իմ պապից հաշիվ եմ պահանջում։ Իսկ գալիք սերունդները, չծնվածները, մեզնից հաշիվ պահանջելու քիչ առիթ չունեն։ Ապրող մեղավորներին ներում են, եթե իհարկե պատժում են, ուրեմն եւ ներում։ Իսկ մեղապարտ գնացածներին այլևս պատժել չեն կարող, հետևապես նաեւ ներել հնարավոր չէ։ Երի նշան։ Երգրի հիտինքն է, հացերը։ Հա։ Դու անդոքս տարը ոնց ես հիշում։ 12 տարեկան դա եկա։ 15 տարի ապրել ամսին, ուրեմն գյուղից քոչեցին, գյուղը վառեցին։ Հա, այդ ձեր ճանապարհը, գնացած ճանապարհը կարող ես նկարագրել։ Ո՞վ էր առաջնորդում ձեզ։ Ռսկոներ, պետոներ, գյուղի Երևանի մարդիկ էդ երկուսն են։ Ինչով էր հայտնի ռզգուն։ Իմ վաղթա ամեն գյուղ քողվակար։ Հա, ինքը ռեսն էր, հա։ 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 Կաբուներ հեղափոխականների հետ ունեցել էր, հա։ Հա։ Հա, անպայման։ Ձեր գյուղից ով ուներ զենք։ Մեր գյուղից ռզգուն ուներ, Տղդոն ուներ, երկու հատ զենք էր, մյուսները չախմախլի են։ Քանի օրում հասակ անդոք։ Մի 15 օր մնացինք այդտեղ։ Այդ որ սպասում եք 15 օր։ Ինչի էիք սպասում։ Դե սպասում ենք, ասենք, բարքի ռուսիկա։ Այդ հուսն էր մնաց, ուրիշ չար չկա։ Հետո տեսակ որ չկա, գնացիք։ Գնացիք անդոք, ոչ կար մեզ հետ, անասուն, կով, ես, ամեն բան։ Գնացիք անդոք, այդ կիշիր մնացիք անդոք, մյուս օր առավոտ ժամի 10-ին կոտոր։ Քանի զենք կլներ ընդհանրապես։ 100 հատ հազիվոր լիներ։ 100 հատ։ Ո՞վ էր ղեկավարում, լավ։ Ռուպեն էր։ Ռուպեն, հետո մեկն էլ դրա հետ կար, ինչ էր անունը։ Վահան Պապասյան։ Վահան Պապասյան, հետ երկուսն է ղեկավարը։ Ելավ քարանձավ խևոն կանգնեց ագրավաքարի մոտ եւ սուրը քաշեց պատյանից։ Անդոկի գլխին սարերի մեջ մի ժայռ կար։
Եվ այդ ժերի անունը քարանձավ Խևոն կնքել էր Ագռավու քար։ Կանգնեց Ագռավու քարի մոտ, ճակատը քարի հյուսիսային մամրոտ ճակատին և սուրը ձեռքն առավ։ Ասաց, «Խաբրիկ նորը, ահա կփորձիմ, ժամանակն է», ասաց։ «Եվ ես պետք է փորձիմ, հրաշք գոյություն ունի մեր բախտի մեջ»։ Մեր բախտի մեջ հրաշք գոյություն ունի։ Ագռավու քարի ճակատին հրաշք գրված է թե ոչ, ասաց քարանձավ Խևոն և ահա կփորձին։ Եվ զարկեց քարանձավ Խևոն և սուրը եղավ երկու կես։ Չկա, ասաց քարանձավ Խևոն, հրաշք չկա։ Մեծ է մեղքը Միրո, առավել ու առավել մեծ, հեղեղել են արյունը մեր, ավերել են օջախը մեր, և վերջը ցեղիտ առաջնորդները թշնամու այդ սեղան են նստել, այլևս վերջ, և հավատացել ենք, հավատացել ենք և նորեն վերականգնել ավերո ջախը մեր, խաչակնքել օրորոցը մեր և նորած մի ականջի մոտ կախել նույն զանգ անուշաձայն, հավատացել ենք և խափվել, հետո շուտ մոռացել ու նորեն խափվել ու նորեն պատժվել, դժվար ստեղծածը կորցրել ենք հանգիստ, կորցրել ենք և ապա հասկացել կորցրածի արժեքը և նորեն ու նորեն հավատացել ենք, թե կորցրածը վերջինն էր, մոռաց կոտ ու միամիտ ենք, Միրո, Բաքյորի մանուկը, բացառություն է քերի մանուկը, ցեղը համայն երբ ականջ դրեց խոսքին քերի մանուկի, ձեռքն արդար երբ դրեց գլխին, մերժած ձեռքը ցեղակցի, աղետի ժամին որոնել են կոտար ձեռքեր, և ձեռքերն օտար միմյանց հրելով հասել են քո փոքրիկ ու խեղճ ասակի վրա, Միրո, չափելու մեծությունն իրենց թզերի, և տես, գետը մեր սուզվել է, մնացել են քարերը բերած, և արդ ժամն է, որ ընտրյալները ցեղիտ քարերով այս իրար գլուխ չարդեն։ Ցեղիտ մեծահարուստները հեչ, Միրո, վաճառականները մեծահարուստները ցեղից ազգություն չունեն և հայրենիք չունեն, ոսկին է նրանց հայրենիքը, իսկ ոսլայած ու ձիկներով ճառասացները գրիչներով միմյանց աչքերը կփորեն, իսկ դու, Միրո, քո մեղքերի հետ կմնաս մենակ։ Ձորի Միրոն, այս ղզագործության մեջ զուգահեռ գնում են հերոսականությունն ու ողբերգականությունը, եւ ի տարբերություն բնության օրենքների, այս զուգահեռները մուշերի մոտ հատվում են։ Նահատակության մեջ գեղց քրիստոնյական ինչ-որ բան կա, գեղց քրիստոնյական, մուշերը դրան հակադրում են իսկական քրիստոնական գաղափար, այն է, պատվի երաժշտության գերագայությունը, հայրենիքը պաշտպանելու վճռականությունը։ Խնդրեմ քեր Տիգրան, դու նկարագրիր Սասունը, բուն Սասունը։ Առաջ բուն Սասունը նկարագրենք։ Հա, հլի մի հատ սամանա, ըստ քեզ սամանազատ իր Սասունը, հետո ձերքյով կնկարագրիր, որ սարերի… Արանքն էր։ Հա, արանքով։ Հանդոքը։ Հանդոքը։ Կեպինը։ Մարաթուգը։ Զովասարը։ Սև սարը։ Այդ հինգ սարի մեջտեղը ուրեմն Սասունը կավարներ։ Քերի նշան, ոսկանքը որտեղ է ընկնում, Բերտին մոտ է Սասնադարը։ Բերտի, Բերտին մոտիկ է, ներքև ծորի մեջ։ Հա, ինչ ջուր կա այդտեղ։ Ջուրը ծովասրու ջուր, մի փոքրիկ ջուր, կկա, ուրեմն այդ մեծ կետ այսպես կզարկա, չղա մինչև կեսը կերտը, այդ փոքրիկ ջուրը։ Ծովասարից եկող ջուրը։ Հա։ Ինչ դիրքով է գալիս, ինչպես է գալիս։ Այդ երևից այսպես որ գալիս է, ուրեմն ուժը խփում է, ջուրը գիսում է, դրա համար Դավիթս ասում է սպերտ, որպես այդ ջուր ուժեղը այդ իխնաշին է։ Ուրեմ ջուրը գալիս մինչև գետի կեսը գնում է։ Հա, մինչև գետի կեսը կտրում է։ Աշմենք թե արուի է, արվակ, արվակ է ու ոչ թե դաշտ արվակ, սարից իջմարող արվակ է, շիտակ ու պարակ ու զուլալ։ Մեկ ուրիշ նմանատիպ արվակ կողքնի հետ կիչվար է,
Sidagu, paragu, zulal. U es chuchtak zulal arvagner. Sarits kichvarin ukahandipin ukmianan. Մեկ ավելի պզդիկ արվագի լանջնի հետ կացող։ Ես է։ Միացան։ Թե միացան։ Ուրեմն ջուրնը կշատնը։ Արվագներ կլծվին ապեապ։ Ուրեմն հարգը արմի տեղից ջուր ճոտա։ Ես է։ Չոտ գիտա, կիչիկ մը կերտա, ուր բիտ երտա խաչո, սար է, չէ? Սորի. Ուրեմն, գտարնա, ոտպես կիչվար է, դեղավ ուրեմը սուր մաշտոցի առաջին տար, ու մեծ տար, ա, Գալշանանի մոտ էցեր են դա փոխությունը շատ հետաքրքիր է տրված, շատ։ Եվ իզուր չի, որ դեռևս 60-ական, 70-ական թվակաների նա որոշեց գնա և տատիկներին ու պապիկներին ձայնագրի, ինչի։ Գալշանը ապահովում է իր հետագա սերնդի երգիր գնալու կապը, երբ որ ես գնամ երգիր, չզարմանամ իմ երկրում, այն արվից, այն սարից, այն թպից, դա իմը լինի էլի, զգացական առումով, նա էլի ապահովում այդ կապը, այսինքն ծերունների խոսքով իմ հետագա սերնդի միջև այդ կապը էլի ապահովեց։ Ազգային սահմանափակությունը, սնապարծությունը սկսվում է հենց ժողովրդի պատմությանը անտեղյակ լինելուց, հիշողության պակասից։ Մեր երեխաները ավելի լավ ծանոթ են Հիրոսիմայի պատմությանը, քան եղեռնին։ Այսօր աշխարի բոլոր մարդիկ մեծ ու փոքր գիտեն Հիրոսիմայի տեղը և ատոմային առաջին ռումբի պատմությունը։ Իսկ մեր եղեռնի մասին ով գիտի։ Գիտեն երկրորդ համաշխարհային պատերազմի համակենտրոնացման ճամբարների ու գազախցիկների տեղն ու պատմությունը։ Բայց դերզորի ու հրկիզման մարակների մասին ով գիտի։ Այնինչ պետք է, որ իմանային ոչ թե իր խղճահարություն հայ ժողովրդի, այլ իր սեր և իր անհանգստություն նրա ճակատագրի։ Ապրիլի 24-ը սկո օր չէ, լաց ու կոցի օր չէ, հատուկ նահատակների հիշատակը նշելու օր չէ, այլ առաջին հերթին անցած ու ներկա բարբարոսությունների, ֆաշիզմի դեմ բողոքի, մարդկային իրավունքի ու արժանապատվության պաշտպանության, լրջության ու զգաստության օրը։ Լացն ու կոցը հաստատ ավելորդ են, բայց եղեռնի պատճառով խաթարված ճակատագրերի ու հոգիների մասին գրելը խիստ ժամանակակից խոսք է։ Երիտասարդ սերնդներին ճիշտ ներկայացնելը Գալշանին, դա կբերի նրան, որ մենք հետագայում կունենանք առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ճիշտ քաղաքացիների, որոնք իրենց երկրի, իրենց հողի, իրենց ջրի հետ ոչ միայն կապված են, այլև սրտացավ են իրենց երկրի ամեն մի թիզի համար։ Մուշա Գալշյանը հասկանում էր, որ Սովետական Հայաստանի իրականությամբ չի ավարտվում Հայաստանի պատմությունը, օրինակ, որպես թարգմանիչ գտնում է և Ձորի Միրո վիպակի մեջ, և Բովթուն վեպի մեջ, որովհետև Բովթունը նույնպես չի սահմանապակվում միայն այն պատմությամբ, ինչպես պայքարում էին քարերի դեմ, խոպանի դեմ, այնտեղ մի ուրիշ շերտ կա, որ առաջին հայացքից չի երևում։ Այդ շերտը դա հենց հայոց ապագայի սրագիրն է, ինչպիսին պետք է լինի և ինչպես պետք է հաստատվի իրեն հայ ժողովուրդը։ Դա էր ազգային գաղապարը, որ բերում էր
Մուշե Գալշյանը այն ժամանակ, երբ դրա մասին չէին խոսում, կարող են մտածում էին, բայց Մուշե Գալշյանը ասում էր դրա մասին. Եվ հիմա մենք տեսնում ենք, որ այդ գաղապարը արդեն գործում է հիմիկվա Հայաստանի քաղաքականության մեջ. Նա աշխատում էր այդ տողերի վրա, որպես ազնիվ գյուղացի, որը մշակում է հողը և զգում է պատասխանատվությունը, եթե չմշակի այդ հողը, նա բերք չի ունենա, այնպես էլ Մուշե Գալշյանը, այդ պատասխանատվությունը ազնիվ գյուղացու, իր մեջ կար, բայց գյուղացին գործ ունի հողի հետ, գրողը ունի մարդկանց հոգիների հետ, ժողովրդի հետ, և այդ առաքելությունը Մուշեղը իմ կրծիքով զգում էր։ Պարտադիր չէ, որ պատերազմ լինի և նոր հասկանանք, որ ամեն մեկի որդին իր որդին լինելուց բացի երկրի զինվորն է։ Իսկ ոչ մի զինվոր զենք չի վերցնում միայն իր հորը պաշտպանելու։ Նա բոլորի զինվորն է։ Հարգելի ընկեր Դեմիրճյան, ես իրավունք չունեմ, գուցե նաև դուք, պահանջելու, որ սովետական պետությունը պաշտպանության տակ առնի Միության ժողովուրդներից մեկի մի հատված, բայց անարգվող ու կոտորվող իմ եղբայրների կողքին կանգնելու իրավունքը իմն է, Բերութը սահմանից այն կողմ է, թե աշխարհի ծայրին, միևնույն է, այնտեղ իմ եղբայրներն է սպանվում, և ինձ իմ արյունն ու արժանապատվությունը պաշտպանելու իրավունքից զրկելը անմարդկային կլինի։ Չեմ կարծում, թե ես միակն եմ այս ցանկությամբ և արդար պահանջով։ Ոչ թե որ Մուշեղը հայրենասեր էր դրա համար էր այդ նամակը գրում, այլ իր էությունը, այդ մարդկային, տղամարդկային, իր ստացված այդ կայացած էությունը վիրավորանք էր ապրում, որ ինքը չի կարողանում օգնի իր հայրենակցին այնտեղ, ով որտեղ ուզում ա լինի։ Ես ոնց ասեմ, ուրախացա, որ ինքը մեր բոլորի ամոթն ասեմ, թե խեղճությունն ասեմ, ծածկել այդ նամակով։ 88-ի գարնանը գնում էի Հավասարյանին տուն, Տերյանն ի վեր, ժողովրդը նույնպես խոսում էր դեպի հրապարակ ցույցերի։ Եվ երկու կնոջ խոսակցություն լսեցի, թե ով է մեզանում հիմա պակաս, ժողովրդին առաջնորդը պետք, ով է պակաս, ով է լինելու այդ առաջնորդը, և ես լսեցի Հովանես Շիրազի և Պարուս Սևակի անունը։ Գնացի իմ շատ սիրած գրողի մոտ, Հավասարյանի մոտ, սկանչելի բանաստեղծի մոտ, և խոսակության մասին իրեն ասացի, Շիրազի և Սևակի մասին։ Ինքը ասա, Հրամ, այսօր միայն Մուշեղի պակասն ենք ուզում, ոչ Պարուիրը, ոչ Հովանես Շիրազը, այսօր մենք Մուշեղի պակասն ենք ուզում, Մուշեղը ենք ուզում, այն ինչ որ ինքը արեց, ուրիշ ոչ մեկը չէր անում։ Ես եկզում խոսք եդառնիմ ու երթամ, ես չեմ ուզևորիմ սուտ խոսքի վրեն առավոտ բացվի, ով ինչ ճարեց Աստված ուր հետ, բայց ես ձմ խոսք հետ կարնիմ, իմ կովք հետ կարնիմ։ Գիշերվա փորձանք ես այ մարդ։ Կխնդրեմ, քիչ մհամպեր է, այսքան ճամփա իմ կտրե, թող ըզիմ խոսք ասիմ, թողնիմ ու երթամ։ Դու ինչ ազնիվ մարդ, Կուշահիշ թելադրեց, դու սելը գենիս, դու ինչ լիասք մարդ, միլիոն լե ունենաս, էլի կսիս քիչ է։ Ինչ ես, գլխիցը դուրս տալիս։ Հանգիստ, հանգիստ, ըրխնդրիստ լե չմ խոսի, ես կացի։ Մեր ծնած տեղից, մեր գոյության երթը կտրվելուց հետո մեծ կռիվ ուներ աշխարհի և մարդկության հետ։ Այդ կռվի մեկ զենքը գրականություններ ու գրիչը։ Եվ ինքը ընտրեց զինվորացու իր ժամանակահատվածը։ Մուշե Գալշյանը Առաքելոց վանքի հարություն վարժապետն է։
և Մուշեն Գալշոյանը Մաշտոցի աշակերտ, Մամբրեն։ Իր գրականությամբ հրկեց Հայաստանի բեռը ստից, չթողեց, որ ստով ծանրանա երկիրը։ Ով զարգվի դավաճանը, հետապին կանգնած գոռում էր, խոսքը որպես հայոյանք շպրտում զինվորների ետևից և ուրիշ ասելիք չեր գտնում։ Թուրը մերգացած սուրած, քշեց զորքի մեջ, անցավ զորավար Անդրանիկի կշտով և ընթացքում գոռաց. Թշնամու թիկունքը դադարգ է, փաշա, դադարգ է, դավոն է, ականջ դնգավ զորավարի խնդուն ձայնը, դավո, կանչեց զորավարը և դա հնչեց հրանգի պես, զորավարը կարծես սրամարտի հրաման տվեց։ Ընթացքում աչք դիպցրեց ուսնի հետ, յան մարաթուկ, արևի տակ բարբրում էին սրերը, գալիս էին։ Ու զարգվել չկա, ով զարգվեց դավաճանը, գոռաց ուսնի հետ և դորից մտավ ձյու ականջը։ Գնդակները վժժում էին գլխավերևում ականջի տակ, բայց ինքը համոզված էր, որ չի զարգվելու։ Դավոն այդպիսի դավաճանություն չի անի, տալվորիկցի դավոն դեռ վրեժ ունի լուծելու։ Եվ սուրը ճակատին պահած սուրում էր դեպի թշնամին, դեպի արևմուտք, դեպի հեռու լեռներին փշրված արևը։ Դեռ չի ավարտվել մեր ազգային ազատագրական տարավոր ու նոր պայքարը, մեր ազատության, մեր ազգային արժանապատվության և իրավունքի պայքարը, մարութած սարի ճակատի սևամպերը դեռ չեն ծրվել։ Դեռ ծանր փորձություններ են սպասում մեզ, ուրեմն զավթի լավ, որ զավթոր մնա Անդրանիկի պես ու Սերո Պախտյուրի, և Չավուշի ու Արաբոյի պես, Խաչիկ Դաշտենցի պես ու Մուշեր Գալշոյանի։ Ինչ երազներ ուներ, ինչ երազներ ունենք, և երբ հաջդմեցանք երսեորդյան, ես երացարծա խոստացած էինք, իրարու, որ ինք խոս կորձ է, ես կորձ եմ թուրս, ապես ալեղավ, մանավանդ Մուշեղ հոս ընելիք այնքան ուներ, ոչ միայն քրական իմաստով, այլ նաև ազգային իմաստով, իր ժողովրդին, ոչ միայն սասունցիներու համար, այլ համայն հայ ժողովրդի համար, ոչ միայն Հայաստանի մեջ, այլ նաև Սփյուռքի մեջ այսօրգա Մուշեղ Գալշոյանի բաշտամունք, որտեղ իր կորձով, իր քրականությամբ արդեն հաստատեց, փաստեց, թե ինք այն շարավիղն է, որ շարնագեց քորձը իր նախորդներուն, ինչպես Սիմոնյանի առաջ Խաչիկ Դաշտենց, վերակենդանացնելով ոչ միայն մեր երեցները իրենց դիբարներով, այլ իրենց կենցաղով, իրենց դակնաբով, իրենց երազներով, իրենց ծկտուբներով, հողի և էրգրի բաշտամունքով, այն աշխատանքը, որ ինք հոս ոչ թե քրական այս բարակային, այլ իսկական աշխատանքը արդեն հիմնավորված էր և պատրաստած էր սկանչելի դղակ, որոնք թախտորոշ այս շրջանին կադարեցին այն, որ Մուշեղը պիտի ուզեր, որ գադարվեր փաստ մեր սկանչելի դաքը, որոնք այսօր գշարունակեն քորձը։ Ռանչպարների կանչը, երբ տպագրվեց 79 թվականին, զանազան և բազում դժվարություններից անցնելով, մեծ մասամբ դա Մուշեղի շնորհիվ էր, շատ նվազագույն խմբագրական փոփոխություններով, և եթե նա չլիներ, թերևս դա չէր տպագրվի, այնպես ինչպես տպագրվեց, այն ժամանակ, երբ տպագրվեց։ Դաժան պրոցեսը Թուրքիայից տեղափոխված մեկ այլ կասերության, որը պակաս
չարի ուժ չէր, ավելի մեծագույն ուժ, այս բոլշևիկյան, որը նա իսկապես ավելի ուժգնորեն հարվածեց այս մնացած Էյուչյանը ֆիզիկապես պաշտպանելով, բայց Էյուչյանը ոչնչացնելով։ Եվ շատ մեր հայ ազգի մեծագույն մարդիկ, մեծագույն գրողներ գայթակղվելով ֆիզիկական պաշտպանվածության, պաշտպանվածությունից, որ պաշտպանություն գտնվեց այս տերիտորիայում, գայթակղվելով նրանք չհասկացան, որ այս Էյուչյան կռվում, սա ավելի ուժգնորեն ոչնչացնում հայկական Էյուչյանը։ Այդ գայթակղությունը վերջնականապես նրանք լուրջ չհասկացան, այս երկուսը հասկացան, Դաշտենցը և Գալշոյանը, որովհետև նրանք պրոցեսը իրենց համար ավարտված էր, և այդ պրոցեսի մեջ Գալշոյանը զոհվեց, ես կասեի զոհվեց, և կարևորն է, որ մեզ համար էլ ավարտված չլինի, որովհետև դեռ դա շարունակվում է։ Պատմության հասցրած վերքը Մուշեղն իր մեջ կրում էր և իր հետ կրում էր, բայց մի այնպիսի արժանապատիվ, առնական, այնպիսի մի զսպվածությամբ, բացաչկերով կրում էր այդ վերքի ցավը և այդ ցավի անունից խոսում էր, բայց երբեք ոչ այդ վերքից կրացած, փոքրացած, խեղճացած, հուսահատված երբեք ոչ։ Նա եթե իր հորը ուզում էր խոսեցնելու Աբանը չէր խոսում, այսպես պատին էր դեմ տվել, հոր, այդ փոքրա մարմին, հարուրնանց մարդ, ու ասենց ցնցում էր իրա հորը, ասում էր, Աբան, ինչու ինչ չես պատմում, ես ուզում եմ մանան, դու կիսատ պրատ բաներ ես թողել, ես ուզում եմ ես մտքերը դու չէր ասում, այսենց կրանում էր, այսենց մուշեղ կվախենամ, ասում էր ինչ է ծավա, կվախենամ կուրբանի կանկզի բռնին, դու ասավ, ինչի եկար, ինչի թողեցիր այդ երկիրը, այդ հրաշք երկիրը, թող մնա իր ենտեղ, ասում է, թող ենտեղ ինչքան կարողանա իր կռիվ կտայր, չէ թող ենտեղ մեռներ, իստեղ եկելես ինչ ես անում, այդենց աննողոք ոչ մեկը չկար, առանց ցավի վշտի նա ոչ մի գործ չարարեց, գանք Մարութասարի ամպերին, գանք Ծիրանից արշարքին, Կոմիտասին նվիրված, ինձ համար մի աստղաբույլը, իր 5-6 պատմվածքները իրա Կոմիտասին նվիրված։ Հիմա լավ է, որ մենք ուզում չմորանանք, չմորանալ է հիմա հերոսի չունել ոտորդ, այսինքն են շողոցի հնասային կոնձողություն է, որ մորանալ, եղազը մորանալ, մորանալ վախից, անզորությունից, անճարությունից, չգիտեմ ինչից, ինչից, չմորանալ արդեն մոտոր կռիվ է, այսօրվա չմորածկոզությունը, հիշելը, այսօրվա կռիվ է, այսօր միշտ մա չեն կարող ենք անել, միանքը ընդունիր քո պարտությունը, ընդունիր քո ծավը, ընդունիր քո կորուստը, ընդունիր քո պարտությունը, նրանից հետո ինչ որ, նրանից հետո ժամանակը, եթե դու ընդունում ես, ու չես հաշվում պարտությանը, ամեն ինչ արդեն նորմալ է, մեջ էդ առաջանում է, կամ հաց, կամ ես նախը պատրաստում ես, իսկավորում ես պանի դիմադիր կանունելու հաղթերի։ Հիշելով ընդունիր, որ պարտվել ես, ընդունիր, դա մեծ բան է, իսկ երբ չես ընդունում, որ դու պարտված ես, ավելի քան պարտված ես, սուտ առասպելն ես ստեղ ենք մեզ համար, էլի, ստեղ ենք են գիտես, հերոջ ժողովուրդ ենք ապրում ենք, ամոթ է, էլի, լոզեր են դարձել Թյունիքի պես սարքում, պանեն կարմնորից երացումում ենք եվ այն վարին, ախը դա խերգություն է, ընդունիր, որ կորցրել ես, ընդունիր, որ պարտվել ես, ընդունիր, որ խլել են քեզանից,
ընդունել իր ոխով ընդունել, ցավով ընդունել, փոքրուց ընդունել ցավով, ամեն ինչ նորմալ է, լավ է, այսօր դա պետք է լինի, այսօր ուրիշ բան չունի կարելի։ Իմարածի տերը ես չեմ ասում էր, ես իմ անելիքների տերն եմ, և հազար ափսոս անտեր մնացին նրա անելիքները։ Քարից բուսած տղան տեր Մուշեղ Գալշոյանը, քարից բխած աղբյուր և նրա ջուրն ուրիշ ջրեն էր, ոտաբոբիկ քայլեր էր արգացի քարերի վրա, մեծացել այդ քարերի մեջ, հետո հենվել էր այդ քարերին և խոսքեր բացել աշխարի հետ, պատմել էր աշխարին, թե ինչպես իր տուն ու տեղից քշված մի ժողովուրդ հաստատվելով այդ քարերի մեջ, տուն է շինել այդ քարերից, այդ քարերից հաց է քամել, ծաղկեցրել այդ քարերը, և այդ քարերի վրա դրոշմել իր գոյատևության իրավունքը։ Աշխարի հետ կռիվ ուներ Մուշեղ Գալշոյանը, Իտղոսի և Աթորի կռիվ չէր նրա կռիվը, այլ կռիվ էր մարդ ծնվելու, մարդ ապրելու և մարդ մեռնելու համար։ Տողում են ձերքերս, տողում են շրտունքներս, քարացել են արցունքներս, քարացել է միտքս, ամբողջ Թալինն է ողջում Մուշեղ Գալշոյանի կորուստը, ամբողջ Հայաստանը, և ես եմ ողպում ինչպես հարազատ զավակիս վրա, կնաս բարով իմ բարի, միամիտ, իմ իմաստուն երեխա, իմ սիրելի Մուշեղ։ Ախ, ասաց Ախոն, մեզ տեղն է, դու մենակ չէ, որ մեզ խապել ես, և մեկ անգամ չէ, որ մեզ խապում ես տեղին ես։ Հիշում ես 94 թվի կոտորումը, հիշում ես 5 թվի կոտորումը, հիշում ես տալվորիքի կռիվ ասաց, հիշում ես կաբլորա քարը, հիշում ես տերմինաս, հիշում ես… Ախոն փրփրեց, և Ախոն սուրը քաշեց, և Ախոն սուրը քաշեց, որ ինչ անի, շպրտեց ու ասաց, վերցրու տերմինաս, վերցրու ու իմ հիմար գլուխը թրցրու, դու մեղավոր չես, մենք ենք մեղավոր, անարժեք են ասաց, մեր գլուխները եթե մնան մեր ուսերին, կմնան նրա համար, որ խապվեն, եթե մնան ու մենք ապրենք ասաց, դու նորից մեզ կխապես տերմինես, այդ սուրը 25 տարի Ախոյի ձեռքին է շողացել, Ախոյի անվախ ձեռքով է քաշվել պատյանից, բայց ուրիշի կամքով ասաց, և ուրիշի հրամանով ու Ախոյի պարտված ձեռքով դրվել է պատյան։ Ես ով եմ, ասաց Քարանձավ Խևոն, մենք ով ենք, Ախոն ով է, Ախոն միամիտ ու մոլորված հերոս է, Ախոն միամիտ ու ուշացած հերոս է, ու միշտ պարտված։ Ախ, ասաց Քարանձավ Խևոն, մենք ինչ էինք որոշել, տղեք, ինչ էինք որոշել և ինչպես գործեցինք։ Մենք ուզում էինք, մինչև քո հայտնվելը տերմինաս, մենք որոշել էինք գրավել Մուշի թուրքական զինանոցը, միանալ Սասունի ու Մուշի զենքավորներին, հարցակվել Մուշի ռազմամթերքների պահեստին, գիշերով հարցակվել, գրավել ռազմամթերքը, ասաց, զինել տղամարդկանց, բանակ կազմել զենքի ընդունակ սասունցիներից ու մշեցիներից ու կռվել ասկյարների բանակի դեմ, և այդպես կլիներ տերմինաս, ու մարաթուկ վկա Մուշի զինանոցը մերը կլիներ, ասաց Քարանձավ Խևոն, պողեն կար, որ 1000 զինվոր արժեր, կոտոն կար, որ 1000 արժեր, բրինդարը կար, որ 1000 արժեր, Իսոն կար 1000 արժեր, Ասոն կար, որ 1000 արժեր, Մոսեն կար, ու բանակը կլիներ, բայց դու հայտնվեցիր տերմինաս, և մեր որոշումը իջիկ դարձավ, ասացիր վտանգի ենթարկվել պետք չէ, եղած փոքրատիվ ուժերով այդպիսի համարցակ քայլի դիմելը արկածախնդրությունը, ստույգմահ է, պետք չէ, ասացիր,
Հավաքեք, ասացիր Սասնոու մուշի ժողովուրդը, բարձրացեք անդոք, պաշտպանվեք, սարը ձեզ կոգնի, ասացիր, գոտը պնդվեք ու պաշտպանվեք, փրկիչ բանակը, օրհնված սվինը փայլեցնելով գալիս է, ասացիր, երթվեցիր Տերմինաս, այս անգամ անտարակույս գալիս է, ասացիր, և հավատացին քեզ Տերմինաս, որովհետև մենք քրիստոնյա ենք, ընդունեցինք քո առաջարկությունը և բարձրացանք անդոք, և 7 ամիսը պաշտպանվում ենք, 7 ամիսը ասկերների 20,000-անոց բանակը վիշապի պես փաթաթել է անդոքը, ասկերների 20,000-անոց բանակի դեմ ամեն ճակատում 40 զենք է եղել ու 40 զենք էլ կա, բայց այդ 40 զենքը պահեց մեզ, քարերը պահեցի, հրանոթի դեմ քար, զենքի դեմ քար, անդոքում անշարժ քար չմնաց, բայց քարերը պահեցին մեզ Տերմինաս։ Ֆանտաստիկ քաղաքականությունը հանգեցրեց տխուր այն իրողությանը, որ դաշնակցականները տեր դարձան հայդուկներին, որդեգրեցին նրանց։ Աշխարի այս ու այն անկյուններում իրենց ճակատագիրը ողբացող դաշնակցական գործիչները, որոնք չգիտեին, թե ովքեր են իրենք, ինչով պետք է զբաղվեն, հանկարծ աշխուժացան։ Եթե խորհրդային Հայաստանում ֆիդայական շարժումն ու նրա հերոսները մերժվում են, ուրեմն Տերը մենք ենք։ Եվ հետմահու բոլոր հայդուկներին ընդունեցին դաշնակցական կուսակցության անդամ և սկսեցին ազատագրական շարժման պատմությունը գրել։ Հայդուկների մասին սկսեցին հուշեր գրել, ամեն մեկն իր անձը կապեց նրանց անվան հետ։ Եվ այսպես առանց երկար ու բարակ մտածելու զենք տրվեց նրանց, որ կռվեն իրենց գաղափարական հակառակորդների դեմ։ Հնարավորություն տրվեց նրանց մոլորեցնելու սփյուռքահայ երիտասարդ ցերուններին, թե դաշնակցական կուսակցությունը մեծ ծառայություն ունի։ Եթե ոչինչ չլինի, բավական է հայդուկների գոյությունը, բավական է, որ դաշնակցությունը ստեղծեց Անդրանիկը։ Թող որ ժամանակին Անդրանիկը ճշմարտությունը մեկնել էր։ Տասնյակ տարիներ զիս ու ինձ նման զինվորներ սնուցած են իրենց ծնողին, Սասունցին, Մշեցին, առհասարակ հայ ժողովուրդը, որուն միայն զինվորներն էինք և ոչ թե դաշնակցության և կամ որևէ կուսակցության։ Իսկ պատմությունը անցած գնացած չէ, բացակա չէ, ամենահեռավոր ժամանակի պատմությունը ամեն օրվա հետ ներկա է որպես ժողովրդի տարիք, որպես հիշողություն և որպես ժողովրդի բնավորություն։ Իսկ հիշողությունը նրա համար է, որ ամեն անգամ մարդու ոտքերն ու աչքերը չշփոթվեն նույն խութին հանդիպելուց։ Փոքր մահերը, որը մեր էպոսի 4 ճողն է, չգիտես ինչու մենք գտնում ենք, որ փոքր մահերը միշտ պետք է փակված լինի։ Գաշանը դրեց բազմակետ ու շարունակեց. Մենք պետք է հանենք փոքր մահերին ագրավակարից։ Նա սպասում է ոչ թե որ աշխարհը արդարանա եւ ինքը դուրս գա, այլ ինքը սպասում է այն սերնդին, որը իրեն պետք է հրավիրի դուրս։ Գաշանի մոտ բոլոր հերոսները վորձակարիպես պինդ են, ամուր են, ծերունիներ են, չունեն նյութական աշխարհ, չունեն ժամանակային վերջակետ։ Թվում է, թե Քերրի Թորոսը պետք է վերջանա ու գնա, բայց Քերրի Թորոսը հարց է լուծում ու նոր գնում։ Ծովասարի Օհանը ունի խնդիր, չէ՞, հոր ձայնը լսելով գնում է, բայց հարց է լուծում և նոր է գնում։ Նույնը խոսենք Մաֆրե արքայի մասին, որը կարող ենք ասել հայ գրականության մեջ հրաշալի մի գործ է։ Մաֆրե արքան էլի հարցը լուծ, այսինքն հարցը լուծեց ու նոր գնաց։ Եվ վերջակետը մենք բավականին լուրջ ենք տեսնում։ Օրինակ Դավոն, որը ինչ է ասում, իր ընկերներին գոռում է եւ ասում, որ ով զարկվի դավաճանը։ Վերջակետ, այսինքն վերջ։ Շատ բարդ է մարդու համար ընկալել այն, ինչ որ կա։ Դու միշտ փորձում ես փոխել, փոխակերպել, քեզ հարմարացնես։ Իսկ նրա մոտ կլոր անկյունները երբեք չէին սրանում և սուրերը երբեք չէին կլորանում։ Քերի նշան։ Հա։ Ո՞վ էր ձեզ կազմակերպում երեխեքին, թե ուրա ասեք։ Այդ որ մեզի կազմակերպեց գնացինք, հա, դու ոնե էր անում։ Որ գյուղացի էր։
աղպեցի է գրել աչկը մնա։ Որ դեղ էիք դուք, որ ասաց կար… Եպ կողնի տողն է գսեն, ողանի տողն է։ Հետո։ Մենք առավոտ երվակը դեղ ասպեսի հավակեց… Որ դեղ էիք ադրետ առավոտ։ Անդոքն է։ Անդոք։ Մենք զարդնակ արիվը տիպավը դեղ ասպես հավակեց։ Սարի փեշին էիք, հա։ Սարի փեշին էիք, հա։ Եկ ասպես հավակեց, եսկևոքն էլ ինձ հետ էր։ Ու մենք գնացիք ուրը։ Համի Սարի դոշից ուր է ֆերտակ։ Դոշից գնացիք դեպի թուրքերի դիրքը։ Ներկև եք իշտ։ Հա։ Հա։ Գալեգուսանից առել ենք Գալեգուս քյուղը ու դվել են դոշը թուրքերը։ Հա։ Այսպես սողը սող գալիս։ Գնացիք, ասեմ, որ գծակ գլուլ են արես, հշ, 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 այսպես, մենք տեսակ, որ ժողովուրդ այսպես հեղեխինաման վերևից այսպես եկավ, ու ետ դարձանք։ Համի ձեզ ասում եք, ուրը ասեք, թող թուրքերը խապվեն, հա։ Հա, ուրը արեք, որ թուրքեր թեքետին զոր։ Կարանձավ Խևոն կանչեց 20-25 հոգի և ասաց. Մանչերը ես Սարի գլխին մահ ու սարսափիտակ նստած են զոր գիշեր մահվան են սպասում։ Մանչերը ես Սարի գլխին Անդոքի գլխին օդ չեն շնչում, օդի փոխարեն վախ են շնչում։ Ինչ եք մտածում, ասաց, մանչերը մեղք են։ Այսպես մահվան սարսափիտակ նստած կդառնան սարսափի գերի։ Վախը կմտնի սրտները ու էլ դուրս չի գա։ Մեղք են մանչերը։ Ու թե ազատվեն այս գերությունից, սարսափից գերված կլինեն, ասաց։ Էլում են պետք։ Տղա են ծնվել, տղամարդ չեն մեծանա։ Իսկ թե սպանվեն, վախը սրտները թող չսպանվեն։ Վախը սրտներից թող դուրս գա, նոր սպանվեն։ Տղա են ծնվել, գոնե մի պահ տղամարդ զգան իրենց, նոր սպանվեն։ Ինչ եք մտածում, հավաքեք ամեն մեկին մի փայտ տվեք, որպես թե զենք է, խումբ-խումբ կազմեք, որպես թե զինվոր են, ուռա կանչել սովորացրեք, որպես թե կռվող են, և թող փայտերը թափ տան, և թող ուռա կանչեն, և թող քշեն ասկյարների վրա։ Թող մանչերի սրտից ահը դուրս գա, թող մանչերի սրտից սարսափեի չիք դառնա, հետո կամ կապրեն, կամ կմեռնեն։ Ախ, ասաց Քարանձավ Խևոն, ում շլինքին պետք է նստի այդ երեխաների մեղքը։ Եվ Խուգեն խոսում էր, մենք լարվում էինք։ Խուգեն պատմում էր երեխաների մասին, միշտ տղա երեխաների մասին, և խոսում էր հապճեպ և բարերը շպրտելով, բարերը խճճվում էին խուրծ բեղերի մեջ։ Մենք Խուգեի հայացքը չէինք տեսնում, Խուգեն խոսում էր հայացքը հատակին։ Իսկ մի անգամ Վաղգարնանը ձյուների մեջ ես ծնծաղիկներ տեսա և մտածեցի։ Մտածեցի, որ Անդոք Սարի երեխաների մասին պատմելիս Խուգեի թափառող հայացքի տակ այս է։ Ձյուների մեջ բացված ծնծաղիկներն են։ Shama Karana.
Oh.